Ընտրական իրավունք ունեցող 102,757 քաղաքացիներից Վլադիմիր Ավագյանն այն անհանգիստներից է, ով ընտրատեղամաս ժամանել է առավոտ 8-ից էլ շուտ։ Սովորություն ունի, միշտ լինել առաջինը, ինչի բացատրությունն էլ հետևյալն է։ Արցախի հետագայի մասին ենք մտածում դրա Հարգելի գործընկերներ, հանրաքվեի 4 կոտորակ 5 տեղամասը համարում է բացված։ Ասպետավարի առաջինը քվեարկելու դափնին զիջեց Նատաշա Պետրոսյանին, ով նույնպես շտապում էր առաջինը լինել։ Պարտականությունս կատարեցի, խնդրում եմ այզանը հասնի այնտեղ գուցե որի մեկը մեզ հասկանա։ Հանրապետության ողջ տարածքում ձևավորված 280 տեղամասերի դռները բաց են լինելու մինչև երեկոյան ժամը 20:00-ն։ Ընտրատեղամասերի պատասխանատուները հավաստիացնում են, որ ամեն ինչ արված է Արցախի հերթական թվով 3-րդ հանրաքվեն պատշաճ մակարդակով անցկացնելու համար։ Վերի պատրաստ ենք, ոչ մի թերություն չունենք։ Հայկական երկրորդ հանրապետության քաղաքացիներն այս հանրաքվեին մասնակցում են նաև այսուհետ Արցախի հանրապետություն անունով աշխարհին հայտնի լինելու երազանքը իրավական գործընթացի վերածելու տրամաբանությամբ։ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի նախագահ, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանն Արցախի քաղաքական այս կարևոր իրադարձությանը մասնակցել է Ստեփանագերտի 1 կոտորակ 8 ընտրատեղամասում։ Այնինչ որ 29 տարի առաջ, համարյա թե 3 տասնամյակ առաջ արցախցիների սերունդը իրականացրել է Խորհրդային Միությունում առաջին անգամ ազատության դրոշ բարձրացնելով, այսօր էլ այս տարածաշրջանի ժողովուրդը երևի թե նույն ժողովրդավարական ազատության դրոշակակիրն է շարունակում մնալ։ Ստեփանակերտի 4 կոտորակ 5 տեղամասում է քվեարկել գործող սահմանադրության պահպանմանը կողմնակից ազգային վերածնունդ կուսակցության նախագահը։ Հանուն նրա, որպեսզի այն ինստիտուցիոնալ զարգացումը, որ ունեցել ենք տարիներ շարունակենք պահպանել եւ ավելի կատարելագործել։ Հանրաքվեին մասնակցելու առանձնահատուկ ուշադրություն է հատկացվել թալիշցիներին։ Ալաշանում ձևավորված ընտրատեղամասից բացի, նրանք իրենց քաղաքացիական իրավունքն իրացնելու հնարավորություն կունենան նաև հանրապետության ողջ տարածքում ձևավորված 11 ընտրատարածքներից յուրաքանչյուրում։ Հերթական թվով 3-րդ հանրաքվեն Արցախի հանրապետության նախագահը համարել է պետականաշինության գործում քայլ առաջ։ Բակո Սահակյանը տիկնոջ հետ միասին Ստեփանակերտի թիվ 3 կոտորակ 3 ընտրատեղամաս է ժամանել կեսօրին։ Լրագրողների հետ զրույցում Արցախի ղեկավարն ասել է, որ այս հանրաքվեն նաև հայտ է միջազգային հանրությանը ներկայացված առ այն, որ Արցախը շարունակելու է հետևողական լինել ժողովրդավարական արժեքների հետապնդման գործում։ Այս հանրաքվեով մենք մեկ անգամ ևս մեր հաստատակամությունն ենք ներկայացնում, մեր հավատարմությունը այն արժեքներին, որոնցով առաջնորդվել ենք այս երկար տարիների ընթացքում, եւ ոչ միայն հույս ունեմ, այլ համոզված եմ, որ այնինչ տեղի է ունեցել այս ազգային ազատագրական պայքարի տարիների շրջանում մեզ բերել են գերությունից ազատվելու հնարավորություն, մեզ համար ստեղծել են բավականին նպաստավոր պայմաններ ինքնուրույն մեր ճակատագիրը տնօրինելու եւ մենք հաստատուն քայլերով ընթանում ենք դեպի մեր կողմից երազած ապագան։ Արցախը միշտ էլ մեծ պատասխանատվությամբ է վերաբերվել իր համապետական նշանակության իրադարձություններին եւ դա որևէ մեկի պարտադրանքով չի արել, այլ միմիայն սեփական իմիջի որակավորման համար։ Այդ է պատճառը նաեւ, որ ընտրություններին մասնակցության լավ ցուցանիշներ է ապահովում։ Это третий референдум, и я надеюсь, что проходит и пройдет хорошо, что это содействует укреплению вашей системы, политической системы. 30 երկրից 104 միջազգային դիտորդներ են հետևում Արցախի սահմանադրական հանրաքվեին, խորհրդարանականներ, քաղաքական գործիչներ, նախկին դիվանագետներ, փորձագետներ, իրավագետներ հայտնի վերլուծական կենտրոններից, իրավապաշտպան կազմակերպություններից։ Դիտորդական աշխարհագրությունն էլ բավականին ընդգրկուն է։ Անգամ ամենաանհավանական երկրներից կան պատվիրակներ Բոլիվիայից, Ճապոնիայից եւ որքան էլ տարօրինակ Պակիստանից։ Լինելով այստեղ արդեն առաջի տպավորությունները այնպիսին են, որ Արցախի պետականությունը շատ ավելի կայացած է, քան եթե համեմատելու լինենք 16 մահմեդական երկրների հետ, որոնք գոյություն են աշխարհում։ Եվ իր համար անհասկանալի է ինչի միջազգային հանրություն չի ճանաչում մեր երկիրը, քանի որ այստեղ փաստորեն կայացած են բոլոր պետական կառույցները։ Միր Քամալ Խանը չի անհանգստանում, թե նման հայտարարությունն ինչ արձագանք կարող է ունենալ իր երկրում։ Կարևորը ճշմարտությունն է, որը չպիտի կեղծել, ասում է պակիստանցի դիտորդը։
Խրամատից սահման հսկող զինվորների երաշխավորությամբ է Արցախն իրականացնում պետականաշինության գործընթացը, արտաքին ու ներքին բոլոր հաշվարկները կոորդինացվում են առաջնագծից եկող ազդակներով։ Այսօր էլ հակառակորդը խախտել է հրադադարի ռեժիմը, սակայն իրավիճակը վերահսկելի էր եւ հանրապետությունում քաղաքական կարևոր նշանակության իրադարձությունն ընթացել է հանգիստ ու խաղաղ պայմաններում։ 88 թվականի փետրվարի 20-ին մենք իմանում էինք, որ միջազգային հանրության հետ կապված բարդ խնդիրներ ենք ունենալու, խնդիրներ ենք ունենալու։ Ամենակարևորը այն է, որ մենք այս համանadrական փոփոխություններ անում ենք առաջին հերթին մեզ համար, մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, որպեսզի կարողանանք կառուցենք այնպիսի երկիր, որտեղ ապրելը հաճելի լինի եւ պատվաբեր։ Նման ձգտումները հարգողների թիվն արտաքին աշխարհում այնուամենայնիվ քիչ չէ, հանրաքվեից առաջ Հարևանի Լապշինյան սադրանքը ճիշտ հակառակ էֆեկտ է տվեց։ Դիտորդական առաքելություն իրականացնող պատվիրակությունները նույնն են հաստատում։ Мне ничего не страшно, потому что я в декабре должен был находиться в Республике Беларусь, и я мог быть на месте Александра Лапшина, буду приезжать и дальше, вне зависимости от всех угроз, которых получаю. Նախքան ընտրատեղամասերի դռները կփակվեին, հանձնաժողովների նախագահները քվեարկողների ակտիվ մասնակցության մասին էին փաստում արդեն, թե քվեատախտակին ինչ հարաբերակցությամբ կգրվեն կողմ եւ դեմ թվերը հայտնի կդառնա վաղը։ Ինչպես էլ լինի, սահմանադրական առաջնահերթությունը կոչված է ամրապնդելու այն կառուցակարգերը, որոնք ուղղված են նախ եւ առաջ Արցախի անվտանգությունն ապահովելու։